Վիրտուալ աշխարհի զարգերակն ու հազարամյակի ռիթմը։ Թվային իրականությունը ձեր հեռուստաէկրանին է, ինտերակտիվն է եթերում։ Բարի օր։ Ինտերակտիվն աշխատ կսովորեցնի ինչպես խաղալ հայտնի ու տարածված խաղերը, կներկացնի 2011-ին ինտերնետային ամենաթարմ գաղափարներն ու առաջարկները, սոցցանցային ամենահետաքրքիր գրառումները, լուրերն ու իհարկե ամենայութուբը։ Արտյոմը պատրաստ է ամեն բան պատմել հենց հիմա, բայց լավ է տեսնել, քան լսել։ Դիտեք այս թողարկումը։ Եղարկունիքի մարզում ծնված երկգլխանի հորթուկն արդեն YouTube-ում է, որոնք են ամենապոպուլյար համակարգչային խաղերը, ինչպես ախտել Medal of Honor-ում և Call of Duty-ում։ Ինչ է լինելու այս տարի ինտերնետի հետ, գլխավոր իրադարձությունը, կփոխվեն գումար վաստակելու միջոցները։ Հակերական հարձակումներ, կոտրել են Facebook-ի հիմնադիր Մարկ Ցուկերբերգի անձնական էջը։ Թուրքական լայնամասշտաբ ագրեսիա, նրանք կոտրել են հայկական 295 կայք։ Մենք վերջերս ներկայացինք հայ գեյմերներին ու ռեպորտաժից հետո շատերը հետաքրքրվեցին գեյմինգով ու մեզ նույնիսկ էլեկտրոնային նամակներ գրեցին, խնդրելով սովորեցնել համակարգչային խաղեր խաղալ։ Մեր այսօրվա հերոսները գուցե պրոֆեսիոնալ գեյմերներ չեն, բայց ձեզ տեղը տեղին կսովորեցնեն գրեթե բոլոր գաղտնիքները ու դուք էլ գուցե փորձեք ու ստացվի։ Մանուիրիցյանը հեռու լինելով համակարգչային գեյմինգից գնաց, տեսավ ու սովորեց, նույնիսկ խոստացավ առաջիկայում ցուցադրել իր հմտությունները, ոչ եթերում իհարկե, բայց համակարգչային խաղեր խաղալու կանոնները կպատմի հենց հիմա, իհարկե եթերում։ Այս մեծ ինտերնետակումբում գրեթե երբեք ոչ մի աթոռու համակարգիչ ազատ չի լինում խաղաղ պայմաններում իսկական պատերազմ ու երկրային կյանքում այլ մոլորակայինների դեմ պայքար։ Մեծ մասը խաղում են ոստիկանների դեմ, մի քանի հոգով ոստիկանների դեմ տենց խաղում են։ Խաչիկը ինտերնետ ակումբի մենեջերն է, բայց ամեն մի խաղ նա խաղում է ինքը, ապա անհրաժեշտության դեպքում նաև սովորեցնում։ Call of Duty, Medal of Honor, GTA, սրանք ամենատարածված ու համեմատաբար հեշտ խաղերն են։ Իրա եղբոր մոտ է եկել, ախպերը ինձ ասել է, որ այստեղ լավ գործերի են, բայց իրականում լավ գործեր չի, նույնիսկ պարտ փողեր ունի, հետո պարտքերը փակի, փողոցում ինչ-որ մեքենա էր վեկալեց ու գնում է։ Ռուսաստանցի տղայի արկածները Միացյալ Նահանգներում վերջին տարիների ամենահայտնի ինտերնետային խաղն է Հայաստանում, չնայած նախատեսված է 18-ից բարձր տարիքի համար, բայց խաղում են հիմնականում դպրոցականները։ Այսօր Զադանյա է տալի, ասենք ռուսերեն մարդ չի մանա, ինքը շատ հանգիստ կարես խաղա, այդքան պրիմիտիվ է ինքը։ Խաղի բեկումնային մասը ավարտն է, կարող եք անվերջ շարունակել խաղը կամ էլ թույլ տալ, որ գլխավոր հերոսը մահանա, ինչպես գրեթե բոլոր համակարգչային խաղերում, այնպես էլ GTA-ում համակարգչային տարական գիտելիքներ են պետք։ Հիմնականում օգտագործում եմ ոչ կոնտրոլի համար խաղը, օգտագործում եմ կամ ստեղ ես խաչը, կամ W և ASD ստեղները, նայած ում ոնց է հարմար։ Օրինակ այս մասը Գագոյի մոստ ենք ասում։ Տարանտուլան, այսպես են նրան ճանաչում համակարգչային խաղերի աշխարհում, մեդալ խաղի չեմպիոն է։ Վերջերս աշխատանքի պատճառով քիչ է խաղում, բայց սիրելի խաղի մանրամասները դեռ չի մոռացել։ Խաղի մեջ կարևոր է ճիշտ կողմնորոշվելն, եւ շատ արագ կերպով։ Նամանավանդ եթե դու սնայպերով ես խաղում, պետք է որ ավելի շատ արագ գործես, քանի որ դիմացինը դա արդեն ավտոմատով է կամ վինչեստրով է լինում։ Խմբային ավելի հետաքրքիր է լինում, քանի որ դիմացինը ավելի ուժեղ է, քան համակարգչը։ Medal of Honor խաղում դեպքերը ծավալվում են Ստալինգրադի ճակատում, հակառակորդի զենքերն ավելի լավն են, բայց դաշնակիցներն էլ իրենց առավելություններն ունեն։ Տարանտուլը հասցրել են նկատել նաև մի քանի թերություններ։ Տեսեք, օրինակ, մեկը գտնվում է պատի մյուս կողմում, իսկ այս մի խաղացողը պատի այն մյուս կողմում, բայց երբ որ կրակում ես, պատի այն մյուս կողմից կպտում է։ Նույն աշխարհամարտի տարիներին են տեղի ունենում նաև Call of Duty խաղի իրադարձությունները, խաղի պաշտոնական կայքում գրանցված է 6 միլիոնից ավելի գեյմեր, վիրտուալ պատերազմում ամեն օր միաժամանակ մարտնչում են մոտ 10,000 օնլայն զինվորներ։ Սնայպերը բնականաբար հեռ ասենք կրվի համար, սովորական ավտոմատը միջին հեռավորության, իսկ ուրեմն ինքը ավելի շատ մոտիկ տարածության համար է կռիվների համար։ G18 սպեցալներն են, ինքենք համարվում են խաղի մեջի նուբի զենք, նույնիսկ ասում են նուբ խաղացողների զենք, նուբը դրանք այն խաղացողներն են, ովքեր չեն կարող խաղան ու ինչ-որ զենք վեկանում խաղում են։
Call of Duty, Medal of Honor կամ GTA, որ խաղնել ընտրեք, նախ պետք է հզոր պարամետրերով համակարգիչ, գոնե 2 GB օպերատիվ հիշողությամբ, երկմիջուկ պրոցեսորով, վիդեոկարտա առնվազն Nvidia GeForce 8800. Պետք է ունենալ համակարգչային նվազագույն գիտելիքներ, համակարգչային խաղերը պահանջում են մեծ ուշադրություն, արագ կողնորոշվելու ունակություն ու ճարպկություն, պատմության իմացությունը, զենքերի մասին տեղեկություններն ու լեզվի իմացությունը կնպաստեն լավ խաղալուն։ Կարևոր պայման է համակարգչային խաղերից կախվածության մեջ չընկնելը, իրական կյանքը վիրտուալով չփոխարինելու ցանկությունը։ Պերեկատվական ու բարձր տեխնոլոգիաների աշխարհում լրահոսն այս շաբաթ այնքան մեծ էր, որ երկար մտածում էինք, ինչը տալ եթեր, ինչը ոչ, բայց Black Eyed Peas խմբին վերաբերող նորությունը քննարկումից դուրս էր։ Խմբի մենակատարը վերջերս նշանակվել է Intel ընկերության կրեատիվ տնորեն ու խոստացել է հզորացնել բրենդը։ Իսկ թե էլով է ինչ խոստացել, հավաքելու պատմում է Նելի Հարությունյանը։ Կինոընկերությունների ամերիկյան ասոցիացիան ընդդեմ ցանցահենների։ Արշավը սկսված է ֆիլմեր ներբեռնող 50 տորենտ կայք է փակվել։ Նախորդ մեծամասշտաբ գործողության ժամանակ նույնիսկ մարդիկ էին ձերբակալվել։ Հերկը Ցուկերբերգին էլ հասավ, անցաչափած հակերները կոտրել էին Facebook-ի հիմնադրի անձնական էջը։ Այն արգելափակվել է որոշ ժամանակ, ընկերությունը չի մեկնաբանել կատարվածը։ WikiLeaks-ի նախին աշխատակիցների ստեղծած OpenLeaks-ը ստիպած ժամանակից շուտ է բացվել։ Պատճառն այն է, որ արտահոսքեր հավաքող մեկ այլ կայքում, Crypto.org-ում, հայտնվել է կայքի գլխավոր էջի պատկերը։ Մինչդեռ OpenLeaks-ը դեռ չի հասրել գաղտնազերծված փաստաթղթեր ներկայացնել։ Հունվարի 28-ից առանց բջջայինի և ինտերնետի Եգիպտոսում բջջային կապը վերականգնվել է հունվարի 29-ին, իսկ ինտերնետը շարունակել է անհասանելի մնալ։ Եգիպտոսի բողոքականների հետևորդները անջատման պահին Twitter-ում և Facebook-ում գերազանցել են 80,000-ը։ Google-ի շնորհիվ Twitter-ը նորից հասանելի է Եգիպտոսի բնակիչներին։ Internet Explorer 9-ը պաշտոնապես կներկայացվի փետրվարի 10-ին։ Ի տարբերություն նախկինում ներկայացված փորձնական տարբերակի, սա համալրված է նոր գործառույթներով։ Web browser-ի անվտանգության աստիճանն ավելի բարձր է։ Մենք արդեն ավանդաբար շարունակում ենք ներկայացնել բացառիկ դեմքեր ու դեպքեր, հարցազրույցներ ու ռեպորտաժներ։ Մեր ինտերպերսոնան այս շաբաթ ինտերնետային ասոցիացիայի նախագահ Իգոր Մկրտումյանն է։ Իգոր Մկրտումյանն այնքերից է, որոնք, այսպես ասած, Հայաստան բերեցին ինտերնետը ու մեծ հնարավորություն տվեցին կապվել աշխարհի հետ։ Հիմա ղեկավարում, կարգավորում ու փորձում է լավացնել ինտերնետային ծառայությունները ու սրամուտքը Հայաստան։ Այս հարցազրույցը բացառիկ է, քանի որ պարոն Մկրտումյանը չի սիրում նկարահանվել ու չի սիրում, երբ իրեն ցույց են տալիս հեռուստացույցով, սակայն բանաձև ընկերությանը չկարողացավ մերժել։ Եվ այսպես մեր այսօրվա ինտերպերսոնան Իգոր Մկրտումյանն է։ Իգոր Մկրտումյանը հայկական ինտերնետի ու հայկական դոմեյնի AM տիրույթի հիմնադրման նախահայրերից է։ Մկրտումյանն այն քիչ մասնագետներից էր, որոնք լավ էին հասկանում ժամանակի պահանջները և ինտերնետի կարևորությունը։ Այսօր մեր ինտերնետ տիրույթը մենք ենք ղեկավարում, բայց անկախացումից հետո, ինչպես շատ այլ բաներ, Մոսկվայում էր նաև ինտերնետի բանալին։ Ցանկացած փոփոխություն անելու համար մենք դիմում էինք Մոսկվա, և Մոսկվան ինքն էր փաստորեն այդ փոփոխությունները հանձնում համաշխարհային ամերիկյան կազմակերպությանը, որը կառավարում էր այդ պրոցեսին, և այդպիսով դա մի քիչ եւ նսեմացնող էր, և փաստորեն մենք պետք է հասնեինք այդ ճանապարհը, որպեսզի Հայաստանը լրիվ անկախ լիներ ցանկացած ոլորտում։ Իգոր Մկրտումյանին ամերիկյան համարսանի ղեկավարությունն այդ տարիներին գործողում է Միացյալ Նահանգներ հայկական դոմեյնի խնդիրները լուծելու համար։ Մինչև այդ Իգոր Մկրտումյանը 24 տարի աշխատել է Մերգելյան ինստիտուտում, և միայն 92-ի սկզբին, երբ ինստիտուտը դադարել է աշխատել, նա աշխատանքի է անցել ամերիկյան համալսարան։ Իրենք լավ տեղյակ էին ամեն ինչից, ինչ էր կատարվում ամբողջ աշխարհում ինտերնետի ասպարեզում։ Ну, ես էլ, քանի որ լավ տեղյակ էի ամբողջ այդ ոլորտի հարցերին, և ինտերնետի զարգացման աշխարհում և համակարգիչների զարգացմանը, ես միշտ ուզում էի այդ բաներով զբաղվել։ Սկսվեցին բանակցությունները հայկական կողմը մասնակցում էր համաշխարհային ինտերնետ միության համաժողովներին, դասընթացներին, ապացուցում, որ Հայաստանը ևս իրավունք ունի ստանալ սեփական դոմեյնը։
95 թվականին իրավունքն արդեն կա։ Առաջին դոմեինը, որ գրանցվեց, ֆիզիկայի ինստիտուտին էր երֆի.am-ը։ Այդ հնարավորությունը, որը տալիս էր ինտերնետը, այնքան մեծ էին, այնքան զարմանալի, այնքան գրավիչ էին, որ մենք պատկերացում էինք ապագա զարգացումը ինտերնետի, թե ինչպիսի զարգացում կարող են ունենալ։ Իհարկե, մենք չենք պատկերացնում ոչ սոցիալական ցանցերի մասին պատկերացում չունենք, ոչ YouTube-ի մասին։ Իգոր Մկրտումյանին շատերն են հարցում, թե ինչու իր կարիերան չշարունակեց Միացյալ Նահանգներում կամ այլ երկրում։ Պատասխանն առավել քան պարզ է։ Իգոր Մկրտումյանը երբեք չի մտածել հեռանալու մասին, առաջարկներ իհարկե եղել են։ Նույնիսկ ես ասեմ, որ մենք առաջարկություն ունենք տարբեր կազմակերպություններից, որպեսզի իրենց հանձնեին հայաստանյան դոմեինը կառավարելու տեխնիկական իմաստով, այսինքն իրենք բերեն նոր սարքավորումներ, նոր ծրագրեր, նոր տեխնոլոգիաներ, որ ընդանենք վարկյանային գրանցում լիներ դոմեինի, ամեն ինչը ավտոմատացված, վճարումներ եւ այլն։ Մկրտումյանն ու իր գործընկերները հասկանում էին, որ դոմեինը վաճառելը կնշանակեր կորցնել ինքնուրույնությունը։ Դոմեինի գրանցումից հետո մեկը մյուսի հետևից կատարվեցին կարևոր քայլերը ինտերնետի զարգացման գործում։ Մենաշնորի վերացումը անլար ինտերնետի մուտքը բեկումնային իրադարձություններ էին։ Մկրտումյանը կանխատեսումներ չի անում, բջջային ինտերնետ օգտագործողների արագընթաց աճը կարծում է մի քիչ անսպասելի ու զարմանալի էր։ You're simply